Իսկ ովքեր են աշխատում շինարարության վրա, ձեր ոնքեր։ Ես ինքը շինարարեմ, ես շինչան։ Հոյակապ։ Այսինքն ռեմոնտով 16 միլիոնը կխրցի։ Հա, ես հոյակապ։ Իսկ ես հողը նոր առավ, թե ինչ։ Չէ, ես ինքնուրույն։ Որտե՞ղ սկսելով։ Մեր խնդիրն է, որ ապահովեն ոստը։ Խաղախ, անվտանգ երջանի պատմի։ Այդ ուտեն է շո։ Ուտ ճանապարհ ունի։ ԵՔԲ վերջին 26-ին։ Գոյատապա։ Արցական ղեկավարն է Ջրանբարի մոտ աշխատում։ Ինչ։ Արցական ղեկավարն է Ջրանբարի մոտ աշխատում։ Արշունը շատ ճիշտ, շատ ճիշտ բան է։ Շատ ճաբ այո։ Շատ լավ։ Մեր ամենալավ գործերից մեկն է սա։ Դեմ կոպտել։ Ի սահմանը մեզ գուզել են կոնկրետ պաշտոնյակներով տանալիս։ Հիմա մեր խնդիրը գիտես որ դա։ Էս մաս շատ կարևոր է, որ ոսկեպարում հենց չունենք ծրագիր։ 3 հատ։ 3 հատ կա։ 3 հատ կա ոսկեպարում։ Հա դե լավ է, որ ընդեղ էլ դառնա տասնյակներով, հա՞։ Գիրանցել է 3 հատ ոսկեպարում։ Գիրանցում էլ դառնա տասնյակներում ոսկեպարում է, բաղանիսում է։ Իսկ բանում ծաղկավան սարի գյուղ Սև քար 27-ը սա սարի գյուղն եմ հիշում, վերջի թիվը Սև քար 33-ն եմ հիշում, վերջի թիվը։ Վերջը աշխատում է ծրագիր, իսկական էլի չեն խաղում։ Ես շնորհակալ եմ։ Կարևորը խնդիր չունենաս, դու ես խնդիր չունենաս, չունես պատմություն։ Այ հիմա էտա, այ հիմա կարևոր բանը այդ բանկային պատմությունները։ Բա ո՞նց է, հենց մի բան բացածի խնդրում եմ, բա ո՞նց է եղել, որ դու տենց ծեր ցուցակում ես։ Ես չեմ սիրում։ Ահա։ Այսինքն քարքապը։ Երեք հատ ընդեղա, մի հատ է սա, երեք հատ ներքևի մասում է, երկուսը սկսված է, երկու հատ ստեղ կա, որ մոտակայքում սկսվի հաստատված ու մարդը ստացվի։ Շատ լավ, շատ լավ։